Կաված նախաքննությունը գնացել, հետաքննություն ավելի շուտ, որի արդյունքով քրեական գործ կհարուցվի, քրեական գործով քննությունը կտնա։ Մենք քրեական գործը չենք վարում։ Եվ քրեական գործի արդյունքներով երևա թե ինչ եղել։ Պարոն Խոլակյան, այն տեղեկությունները, որ ՊՎՑ-ն ուսումնասիրություններ է սկսել այնում, հենց ձեր առաջարկությամբ, ինչի մասին է խոսքը եւ ինչ ընթացքի մեջ է։ Ուրեմն այո, ես եմ խնդրել վարչապետին, որ ուղարկել մեր մոտ ստուգումներ իրականացնեն։ Ինչի համար, որովհետև աշխատանքից ազատել ենք մարդկանց կամ մարդու, որը բողոքել է, որ իբր թե արտակարգ իրավիճակների նախարարությունում խախտումներ կան տարբեր ուղություններով։ Եվ դրա հիմնան վրա ես խնդրել եմ, որ ուղարկեն ստուդիան, պարզեն, եթե կա խախտումներ, պատժեն, եթե չկա, Հրգարաց ծառայության տնօրենին ազատել ենք աշխատանքից, որից հետո այս խոսակցությունն եղել է։ Ասում են իբր բողոքել են, որ դուք ձեր յուրայիններին եք տարել, դա է դժգոհություններից մեկը։ Ուրեմն յուրային ասելը ես չեմ հասկանում, ինձ ով է գնահատվում, ես ասել եմ ծանոթ, ասել եմ բարեկամ չեմ տանում, բարեկամ չունեմ ես այդ կառույցում աշխատող, այսինքն հարազատ։ Մի անգամ էլ կրկնել եմ, ասել եմ հարազատները ինչ է, չեն ուզում աշխատել, դիմում են, ասում են, որեղբոր տղա, Տերու տղա չի դեմ ինչ բան, ես որևէ մեջ ինչ եմ ընդունել աշխատանքի, ես ընդունել եմ ծանոթների, որոնց ճանաչել եմ եւ որոնք այդ գալուց հետո բավականին մեծ փոփոխություն են կատարել համակարգում եւ որոնց աշխատանքը այսօր ես գնահատում եմ շատ բարձր։ Այսինքն փոխնախարարն է ծանոթների շարքից, է։ Նա փոխնախարարի մասին էին խոսում։ Փոխնախարարին չէ, ծեւի չեն խոսում։ Փոխնախարարն ասում են քրոջ տղանը, բայց քրոջ տղը կես շատ ունի, միասպես չէ ծեւի փոխնախարար քրոջ տղա չունեմ ընդհանրապես։ Այդ հետո պարզվեց, որ սխալվել են գրողները, չի դեմ ինչ են ծեւի բան ասել, դարձել։ Չէ, չեն ավարտվել, շարունակում են, իշքան գիտեմ, ես միակ բանը որ ասել եմ, ինչ փաստաթուղթ պահանջվում է, ինչ կա, բոլորը տրամադրում։ Բայց մեկ աշխատակցի հեռացման մասին չէ խոսքը, տասնյակից ավել աշխատակցի։ Տասնյակից ավել չէ, ուրեմն 9 աշխատակցի մասին է խոսքը, որոնք ստորագրել են այն փաստաթուղթ տակ, ուրեմն 6500 հոգիանոց կոլեկտիվում 9 հոգի մարդ են ստորագրել իր հետ, որ իբր թե խախտումներ։ Բայց այն ինքնապաշտպանական բնազդ է խոսել, ինչու՞, որովհետև գիտեին, որ կարուսվածքային փոփոխություններ են լինելու, եւ այդ որոշ մասը, համենայն դեպս մեծ մասը ընդդրից ստորագրողների պետք է կամ դուրս գային, կամ պետք է իջեսվեն, կամ մի բան պետք է լներ այդ մարդկանց հետ։ Եվ իրենք նախորդ այդ բանը մտածելով արել են։ Թե ինչի՞ համար են այլ չեմ։ Արտնավետ չեն աշխատել։ Կոնկրետ արտնավետ չեն աշխատել։ Աշխատանքի մեջ թերացել է, այսպես ասած։ Քանի որ տարիներ շարունակ միշտ ասվել է, որ արտակարգ իրավիճակների նախարարություններում, այսպես ասած, լավագույն ստորաբաժանումը փրկարար։ Ստորաբաժանումը, այո, փրկարար ծառայությունն է։ Ղեկավարը թերացել է, մի քանի պատճառներ են եղել այնտեղ, ամառվա հրդեհների ժամանակ անտարբեր եղել, այն լուրջ հրդեհների ժամանակ, եւ դա հիմնական պատճառներից մեկն է։ Անտարբեր, այսինքն ինչ չի արել։ Տեղում չի եղել։ Անգործություն։ Տեղում չի եղել, Հայաստանում չի եղել։ Եվ Հայաստան մեղած ժամանակել դրսում եղել։ Եվ դրանից բացի ուրիշ բաներ էլ եղել, հիմա այդ մարամասները ես չեմ կարող ամեն ինչն ասել, թե ինչ պատճառով, ինչի համար, ինչ խոսակցություն եղել մեր մեջ, ամբիցիաներ եւ այլ եւ այլ։ Որոնք դարձել են պատճառ։ Տեղում չի եղել, Արցակուր չի եղել։ Արցակուր եղել։ Պարոն Խոլակյան, վերջին շրջանում հրդեհներն ավելացել են զգարիորեն, նախարարությունը մյուս տարվա համար ինչ որ տեխնիկական հնարավորություններ ձեռք բերելու է արդյոք։ Ասեմ, հրդեհները վերջին շրջանում արդեն այս մի քանի օրը, այս անձրևները որ եկան, հրդեհ չունենք համարը։ Սա մեր վիճակը բավականին լավացրել է, այսինքն հրդեհ նկատի ունեմ խոտածած տարածքներ, անտարային տարածքներ, իսկապես այս տարի շատ աննախադեպ էր քանակով հրդեհների, 3000 հրդեհ ավել ենք ունեցել սովորական տարվանից։ Բնական է, վերջերս կառավարությունում վարչապետը հենց այդ մասին խոսեց, ասում է, մենք պետք է պատրաստվենք եկող տարվա հրդեհներին։ Ինչ ունենք, ինչ ունենք, այդ կա, մնում է։ Դրան պետք է ավելացումներ լինեն, տեխնիկական վերազինման խնդիր ունենք մենք։ Բավականին այս տարի կարողացանք մենք անել տեխնիկական վերազինման խնդիրներ լուծել, մոտ 260 միլիոնի ծերտի գործիքներ առանք, որը չունենք։ Շատ օգտակար է դա արդարային հրդեհների, խոտածած տարածքների հրդեհների հանցնելու համար։ Մենք սպասում ենք նոր խմբականադի երկու ուղությամբ, ճապոնական եւ ռուսական ուղություններից։ Ճապոնականը 22 մեթենայի մասն է խոսքը, ռուսականը 26 մեթենայի մասն է խոսքը։ Եթե դրանք գալիս են ժամանակին, դրանք չուշանան,
մենք բավականին ապահովված կլինենք։ Ուղղաթիռ ունենալու ենք, մեկ այլ ձևով ենք դա կազմակերպում, որպեսզի ծախսը ճիշտ լինի, մենք ծախս չունենանք այստեղ։ Մեր ուղղաթիռների հարցը լուծում ենք պաշտպանության համապատասխանության համատեղ։ Նորերի մասին խոսքը։ Այսինքն պետք է գնվեն պաշտպանության նախարարության համար օգտագործվեն, հա՞։ Խնդրում եմ այդ մասին չխոսեմ։ Պաշտպանության նախարարության այդ համատեղ անելու ենք։ Այն առանցին ունենալը այնի առանցին այդ ձևի տրանսպորտային միջոցներ, ինչ որտեղ նաև ֆինանսական տեսակետից ծերունդու չէ։ Իսկ իրանք որ անեն, արդեն մեծ ծերունդ է դառնում։ 18-19 թվականի թվականների բյուջեներով քաղաքացիական ապաստարաններ էին կառուցվում ցանկանց շրջանում, ցանկական շահառակներ։ Այո, շարունակվելու է, դա վերջերս մեկ շաբաթ առաջ մի հատ նորից բացվեց Բերդի տարածաշրջանում, Կավուշի մարզում է հիմնականում միջև հիմա եղել, ու ապագայի հետ կաված խնդիրներ կան նաև Վայոցձորի մարզում, այնտեղ որտեղ սահմանակից է։ Դա լինելու է, մենք ավելի լուրջ խնդիր ունենք Հայաստանում, ընդհանրապես Երևանում, մյուս քաղաքներում, բնակավայրերում ապաստարանների խնդիրը լուծելու։ Հիմա դրանով զբաղվում ենք, մենք հաշվառումն արդեն կարելի ասել ունենք, թե ինչ կա, և մնում է տեսնել ինչը կարող ենք աշխատեցնել, ինչը կարող ենք բերել այն կարգավիճակի, որ կարողանանք օգտագործել, որտեղ հիմնականում անմխիտար վիճակում են, հիմնականում փակ դռներով, տարբեր սեպականատերերով և այլ և այլ։ Սա շատ լրջագույն խնդիր է, որով մենք պետք է զբաղվենք։ Պարոն Սոլյակյան, 30% միջինում աշխատավարձերի բարձրացումից հետո համակարգում նոր աշխատակիցների համալրվել են համակարգում։ Բնական է, պրոցեսը անընդհատ գնում է համալրման։ Տեսեք, հիմա մեկը գնում է կենսաթոշակի, տարիքը լրացել է, դրա փոխարեն անպայման մեկ ուրիշ ընդունում է։ Ես իմ գալուց հետո շեշտադրում արեցի, որ պետք է մենք աշխատանքի ընդունենք մեր ակադեմիայի շրջանավարներին։ Մենք 54% ես իմ օրոք աշխատանք ենք ընդունել ակադեմիայի շրջանավարներից։ Եվ դրանից զատ մի բավականին շատ ծվար քանակություն մարդ հրաժարվել են գալ շարքային աշխատելու այն ժամանակ, որ առաջարկել են ակադեմիայի շրջանավարներին, որտեղ մենք ասել ենք հիմա չկա սպայական տեղ։ Եթեք աշխատեք, հետագայում կստանաք կոչումը, եթե նորմալ ծառայեք, նորմալ աշխատեք։ Ու շատերը հրաժարվել են, ես էլ թիվի չեմ հիշում։ Պրոցեսը անընդհատ է, այսօր դուրս են գալիս, նորից համալրվում է, դուրս են գալիս, նորից համալրվում է։ Աշխատավարձով պայմանավորված բնական է, մի քիչ ավելի շատ է ծկտումը, որքան։ Ես ամեն ամսվա վերջին ուրբաթ օրը հայակազմերի ընդունելություն եմ անում, ընդունելության ժամանակ երևի եթե 20 մարդ է գալիս ընդունելության, 20-ից 15 աշխատանքի խնդրանքով է։ Եվ դրանցից շատերը, որ եկել են, դրել են նորից էլ կադրերին, տվել են, զբաղվել են դրանով, այդ մարդիկ անցել են աշխատանքի։ Իսկ առաջիկայում նոր բարձրացումներ դիմում են աշխատավարձի, այսինքն բավարարվելու եք այսպես։ Չէ, առայժմ մի քիչ շատ բան կլինի, որ նորից էլ ամիս-ամիս աշխատավարձ չեն բարձրացնի։ Հիմա սա եղել է, արդեն շատ լավ է, որ եղել է, որովհետև ընդհանրապես բարձրացում աշխատավարձի գրեթե չի եղել այս համակարգում։ Ես միշտ ասել եմ, հրշեջի աշխատանքը վտանգավոր աշխատանք է, դուք վերջում էլ տեսակ ինչ եղավ, մենք մարդ կորցրեցինք, շատ լավ երիտասարդ, ու սա ամեն օր կարող է կատարվել ցանկացած հրշեջի հետ։ Բրկերից մեկ հետ կապված մամուլը գրեց, որ դատավորներից մեկը Կոտայքի մարզում խոչընդոտել է հրշեջի աշխատանքը, զենք է պահել, որ ինչ թողել անցնի։ Դուք տեղեկություններ ունեք, իրոք նման բան եղել է և գործի ինչ փուլում է։ Ուրեմն մեր հրշեջ բրգարանները 4 ոտի ծառայող մեթենայով եկել են Կանչի։ Մեթենա եղել իրենք են դա ներկայացրել, ուրեմն մեթենա եղել դեմացից գնացող, իրենք միացրել են հանձնանշանային համակարգը, որ ճանապարհ տա, ճանապարհ չի տվել, ճանապարհը փակել է, վերջում էլ այդպես զենք է պահել նրա։ Ես չի դա դատավոր էր, տողով էր, ով չէր։ Երբ որ տվեցին մեթենայի համարը բան, մեր ճգնաժամային կառավարման կենտրոն իրենք ներկայացրեցին տեղեկությունը, ես անմիջապես ասեցի՝ տվեք ոստիկանություն, և ոստիկանությունը զբաղվում է դրանով։ Պանսուակյան, մի բան էլ, եթե կարելի ՊՎԾ-ի հետ կապված ճշտել, հայտի է, որ ժամանակին դուք եք ղեկավարել հենց այդ կառույցը, հիմա կլինի գուցե ուղղորդում կամ հաշվի առնելը, որ դուք իրենց նախկին ղեկավարն եք եղել մի քիչ… Իրենց ղեկավարը չեմ եղել, փոխված են համալրի կազմը։ Այլ մարդիկ են։ Այլ լուրջ չարաշահումների բացայտման սպասենք, պարոն Սոլյակյան։ Սպասեք, շատ սպասեք, տեսնենք, ուրեմն իմացեք մի բան, հաստատ, որևէ
ֆինանսական խախտում չի կարող լինել։ Բացառում եմ դա։ Մնացածը երևա թող սուջել տեսնիկ իշքը։ Այսինքն խնդիրը մասնագիտական պարտականությունները կատարելու, դրանց թերացմանն է վերաբերում։ Չէ, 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 խնդիրը վերաբերում է այդ ձեր ասած միջի առաջ հարցը տվեցիք։ Ծ բարեկամներին, ծանոթներին, աշխատանքին ընդունելու իբր բանի տենդերներ այդ մրցույթները, իբր մրցույթները սխալ անելու եւ այլն, որոնք ես չեմ ընդունում։ Ու այդ ասում եմ, որ սուտ է դա։ Անցորակյան ստուգումները երբ կավարտվեն եւ վերջերս մի քանի օրից ասացին այսօր։ Տեղեկատվությունը շրջանակում, որ դուք հավակնում եք ԱԾ պետի պաշտոնին, նման առաջարկ ստացել եք։ Լավ էլի, իզուր բաներ են դրանք, չգիտեմ ով է պետերի նստում մատին նայում բաներ է ասում, այդ ես չեմ։ Հետո մի բան էլ ասեմ, անընդհատ շեշտադրում, որպեսզի բարադրվի այդ բանը։ Չգիտեմ ինչի, անցած անգամ մամուլի ասելուց ժամանակ ինձ հարց տվեցին, ասին Վանեցյանին դու՞ չեք երաշխավորել։ Ես ասեցի, այո, ես եմ երաշխավորել, բայց հետաքրքիրն է, որ ես չեմ երաշխավորել ԱԾ տնօրենի պաշտոնը։ Ես երաշխավորել եմ, դա շատ վաղուց եղել, որ ինքը ընդունվել է համակարգ։ Եվ պատարոնատի, որ փոխվեց ամեն ինչը, ներկայացվեց ես ինձ։ Ես ասել եմ արդեն պատասխանը դրա։ Այդ տեսակ հիմա դեպք է եղել, ինչ որ բան արա։ Չէ։ Ալո։ Ինչ է։ Բանը մտել է։ Վեց։